Զախվածության մեջ չեմ ընկել, զախվածությունը շատ ունեմ, փորձում եմ դրա միջից դուրս գալ, ունի արդեն շատ վիճակներ ունեմ ես, հետո շատ եղել եմ գնացել, բուժվելու ասում են բարբերակներ կա, բայց չեմ կարող հաղթահարեմ, ինչից սկսեց, ու առաջ անգամ փորձեցի, ունգա զախվածության մեջ, շատ եմ փոշմանել, ուզում եմ ազատվել ամեն ինչից, բայց չեմ կարողանում ոնց։ Թողեք իր ձենը։ Թողեք։ Քնությունը ցույց կտա ինչ ես արել, ինչ չէ։ Բայց ես ոչ մի բան չեմ արել։ Գևորգյան տարածքը ձենն է։ Բռնվեցիր։ Ասում են ես ձեր տարբերակով անհնարը հա ձեզ բռնելը։ Ես արդեն ոնց բռնվեցիր։ Բայց ես ոչ մի բան չեմ արել։ Ձեռնաշխտաները հասկացրեք։ Անուն ազգանուն։ Անդրանիկ Աղաբաբյան։ Անդրանիկ։ Ծնողներիդ առաջն եք ես։ Բա մեղք չեն ծնողներդ։ Որ անիմաստ եք բռնել մեղք են, բա ի՞նչ։ Չեք ասելու ինչի համար եք բռնել։ Չես հասկանում։ Ավելի լավ է դու խոստովանի, կամ էլ տենց ավելի հեշտ կլինի։ Բայց ի՞նչ խոստովանեմ, եթե ոչ մի բան չեմ արել։ Մի րոպե։ Ինչ եղար, Գևորգյան։ Հիմա կգամ։ Բացատրեք ինչի համար եք բռնել։ Լավ։ Եթե ուզում ես քեզ հիմարի տեղ դնես այդ քո գործնա։ Դու մեղադրվում ես թմրամիջոցների ապօրինի վաճառքի ու տարածման մեջ։ Թմրամիջոց։ Հա, թմրամիջոց, տարեք սրան։ Ոչինչ չկար։ Ոնց։ Տարածքը մաքուր է։ Բայց դա անհնար է։ Լավ, բազում կպարզենք։ Հելով ստի մեջ են ամ։ Տարեք բաժին ու միանգամից հարցակնություն։ Շատ լավ։ Հելը մի ռոպ է։ Ինչ եղավ։ Որ նամակ էիր գրել։ Եսա, հետ ա գրել։ Աստորեն, այստեղը չ։ Բաց թողեք։ Ո՞նց։ Ասում եմ բաց թողեք։ Վերջ։ Թողնում եք։ Հա, վերջ։ Չեք էլ ասելու ես ինչ արեցիք։ Տալվել ենք, պատահում ա։ Որ ասում եմ ոչ մի բանի մեջ մեղավոր չեմ։ Քեզ թվում ա մեղավորները ասում են, որ իրանք մեղավոր են։ Լավ, կարամ գնամ։ Հա, գնա։ Բա հիմա ինչ անենք, պարոն մայր։ Ինչ պիտի անենք, հիմա գնում ենք ես տեղը, դուք մնացեք ստեղ։ Հիսուն յոթ, հիսուն ութ, հիսուն իննը… Նիկ, դե լավ էլի, վերջացրու։ Վաթսուն… Մեկ րոպե էլ անցավ։ Հեսա մի ժամ էլ կանցնի։ Ելույթին է քիչ մնաց։ 12, 13, 14։ Պետք է արդեն որոշենք։ Վախենում եմ։ Ինչից։ Գիտես, մենք մտածում ենք, որ Կագոյին մանգալով գտնելով իրան կօգնենք, բայց հնարավոր ավելի շատ խանգարենք։ Իսկ չես վախենում նրանից, որ ընկերոջդ համար ոչ մի բան չես անում։ Մայր, նստած սպասում ենք ուղղակի։ 44, 45, 46.
Ահա, ու ժամերն էլ գնում են։ Գիտեմ, բայց դե հիմա պետք է առանց Գագուի նվագենք։ Ես դրա մասին չեմ խոսում, ավտկած այդ ելույթի վրա։ Ձեր ընկերոջ մասին եմ խոսում, ձեր ընկերոջ առողջությունն է գնում, հասկանում եք։ 58 59 60 Մի ժամ էլ անցավ։ Պետք է սպասենք, ինչ հարած, Գագուին շատ չկա, կարող հանկարծ հայտնվի ու իբր բան չեր եղել։ Դե հա, Գագը կարա։ Իսկ եթե չգտանք, հիշում եք, ասեցիք, որ ոստիկանություն կդիմենք։ Հա, լավ, Մայ, ասենք զանգեցի, բա որ սկսեն հարցնել թմրեն նյութերից, բաներից, ինչ պետք է պատասխանեմ, բա որ ասեն խիշ ու չեիք ասում։ Դե հա, կհարցնեն, հետո էլ կտանեն մեզ հարցականության, Մայա։ Այսինքն դուք դրա մասին եք մտածում, ձեր ընկերոջ կյանքն ա վտանգված, դուք ինչի մասին եք մտածում։ Լավ, զանգեմ։ Հազիվ։ Արդ ձեզ, գնեք, ինչքան ժամանակամ մարդ պետք ա կորի, որ սկսեք իրան ման գալ։ Ուղիղ հարցրում։ Հա, չափասա։ Ալո, ինչ, Գագներ երեխեք, եկեք, եկեք, հաջողություն։ Գտնենք։ Դու ինչ ես անում ստեղ։ Դե քայլում էի պատահական սոնային տեսա, այտենց մանային ենք մանկալիս։ Ամենտեղ ման ենք եկել, ոչ մի տեղ չկա։ Ձեր հին թաղերում էլ ենք նայել, չկա։ Իսկ տանը նայել եք։ Հա, զանգել եմ, այնտեղ էլ չի։ Ինչ անենք, պետքա ոստիկանություն զանգենք։ Իսկ բարեկամներից, ընկերուհիներից, ծանոթներից ինչ-որ մեկի հետ խոսացել եք, կարող է գիտեն։ Չգիտեմ, ինքը առանձնապես ոչ ոքի չի շփվում։ Ընդհանրապես ոչ մեկի։ Չգիտեմ։ Լավ, սոն խոսքով հանգիստը կգտնենք ես խոստանումում։ Որտեղից։ Չգիտեմ, բայց խոստանումում կգտնենք։ Գիտես ամենավատը որնա, մենք մանային օրորի կորցնում ենք, կապ չունի որ մեր հետա ֆիզիկապես, մենք իրարից հեռանում ենք, տենց են մարդիկ իրար կորցնում։ Գտնենք մանային, մենք Այսօ։ Այս չի։ Համարյա քտների ստակ էր։ Լավ, ստեզ մինչև են շենք մի 100 մետր կլինի։ Այդքան էլ չէր լինի մեր նշված հասցեից։ Բա ինչի չեք ավնդեղ։ Դե ինչ իմանայինք։ Ոս չբռնեցինք էտ տականքի։ Ոնց են մեզ վրլսում։ Կարող է տարածքը զննենք, որոմ մայր։ Չէ, ժամանակի անիմաստ կորուստա։ Դա ինչ անենք։ Գնանք բաժին, էլի դատարի ձեռքերը։ Արա գնելը ինչ կապ ունի որ դու անասում ես։ Հա, ճիշտ է ասում էլի, այդ գնելը մարդ չէր։ Որովհետև եթե ինքը ժամանակին բերեր, ես ուրիշին չէի ասի։ Գոնե սուս մնա։ Մի րոպե, հա։ Գա գուղվի։
Սրա վիճակը նայի, որ չի կարում նորմալ նստի։ Արի, օգնի, օգնի։ Պատմի, տեսնեմ ինչ ա եղել, հա։ Ես ուզում էի այսօր լավ նվագել, ուզում էի, որ… Հետո? Հետո ինք ես տեղ ասեց, փողը տվեցի, գնել ընդեղ, չկա։ Լավ, հիմա այդ ամենչ արդեն կարևոր չի, կարևորը գտանք։ Ինձ պետք ա, դու չես հասկանում։ Չէ, գակ, քեզ պետք չի, հավատա քեզ պետք չի, դու շատ տաղանդավոր ես ու առանց դրա էլ կարաս նվագես։ Հա, ճիշտ ա, դու շատ տաղանդավոր ես, շատ շատ ու քեզ պետք չի ոչ մի բան, որ դու կարողանաս նվագես։ Հա, հա, անկեղծ եմ ասում, բոլորից ես տաղանդավոր ես ու հաստատ այդ անտերը քեզ պետք չի, ինձ որ վեր կաց, գնանք նվագենք, հա, բոլորին ցույց տաս ոնց ես նվագում, հմ։ Այա, բավոր չստացվի։ Կստացվի, հաստատ կստացվի, օգնենք։ Արի։ Ուր ենք գնում, հեսա մի քիչ հետո մութը կընկնի։ Բա ինչ անենք, եթե մինչև մութն ընկնել, իրան չգտնենք։ Կգտնենք։ Նենց վստահ ես խոսում, ոնց որ գիտես տեղը։ Տիրան, ամեն ինչ շատ անորոշ ա, խնդրում եմ, ասա ինչ անենք։ Սոն, կգտնենք, ասում եմ։ Ես զանգում եմ ոստիկանություն։ Միրոպե, պետք չի ոչ մի տեղ զանգել, դու հեռախոսով։ Ինչի՞։ Դե որովհետև մանային ոչ մի բան չի եղել։ Պետք ա սպասենք։ Տիրան, ինչ հույսով սպասենք, որ մանեն ինքնիրան հետ ա գալու, բա որ ինչ-որ բան եղած լինի։ Ասում եմ, մանային ոչ մի բան չի եղել։ Ինչ գիտես։ Գիտեմ, որ ասում ես։ Տիրան, խնդրում եմ քեզ, արի օգնության դիմենք։ Չեմ հասկանում, ինչի՞ չես զանգում ոստիկանություն։ Իրոք չես հասկանում։ Ինչ ես կարծում, հիմա ինձ կամ քեզ արժի ոստիկանությանը առնչվել։ Հա, բայց ինչ պիտի պարզեն կամ ինչ պիտի իմանան ընդհանրապես։ Դե հնարավոր է ոչ մի բան էլ չիմանան, ես չեմ ասում, որ պարտադիր պետք է իմանան, բայց ես վստահ եմ, որ մանան շուտով կգա ու մենք կգտնենք իրան։ Չեմ հասկանում, ի՞նչ եք այդքան քչփչում։ Եկեք ինչ-որ բան անենք։ Պետք է սպասենք։ Չեմ հասկանում, դու իրոք թքած ունես մանեի վրա։ Էլ տենց բան չասես։ Լսում ես, էլ տենց բան չասես։ Ես պատրաստ եմ երեքիդ համար էլ իմ կյանքը տամ։ Լսում ես։ Հիմա եկեք գնանք տուն, հնարավոր է մանեն արդեն տուն է եկել ու մենք իրան տանը կգտնենք։ Եկեք։ Լավ, ավակ, քեզ մի սպանի, ստացվում է։ Չէ, Աննա, գիտես ինչ եմ այս ես ներվայնացած, որ քթներիս տակ էր, շատ մոտ էինք ու չբռնեցինք դրան։ Դե միշտ ենց հակործում ենք են, ինչ-որ շատ մոտ է, կյանքում էլ այդպես, հիմա պետք է հավաքվել ու ակի հասկանալ ինչ ենք անում։ Բայց ինչ ենք անում։ Ինչ պետք անենք, նկուղն ա պետք գտնել։ Բայց ո՞նց գտնենք։ Դա անհնար է, ինձ թվում ա մեզ ինչ-որ ինֆորմացիա ա պետք։ Դե պետք ա այդ ինֆորմացիայի հետևից գնալ, գործու ա պետք զբաղվել։ Բայց ինչ անենք։ Չնայած կարող ենք ակումբներում և փաբերում ման գալ, որտեղ նրանք շատ են լինում։ Ուղղակի պետք ա այդ ինֆորմացիան օգտագործել, ապացույցները, ընդամենը այդ ա պետք անել։ Չի հասկացա ինչի ա լինում, հետ կան չի։ Ինչ ուզում եմ ասեմ, պետք չի, որ ինքը լսի։ Ինչի՞։ Լավ էլի, Աննա, դու լավ էլ գիտես ինչի մասին ա խոսքը։ Հա, ամեն անգամ, երբ մենք փորձում ենք բռնենք ցանկացած հանցագործի, դա քեզ ընդհանրապես չի հետաքրքրում։ Միրոպե, դու մոռացել ես, որ ես ուրիշ բաժին եմ ղեկավարում, անչափահասների։ Բայց հնարավոր էր, չէ՞, որ այսօրվա թմրավաճառը անչափահաս լիներ, ու ում ինքը թմրանյութ ա վաճառում, դա էլ անչափահաս լիներ, բայց չէ, այդ ամեն ինչը քեզ չի հետաքրքրում։ Ախտենց, չափը տանցնում ես, հա, ոնց որ։ Աննա, քեզ բոլոր նրանք են հետաքրքրում, ովքեր ինչ-որ կապ ունեն Վիլենի հետ, մենք դրանց կգտնենք, բայց… Չհամարձակվես ինձ մեղադրել, հեղավ պայմանավորվել։
ընտրեցինք, որովհետև իրենից փոխարեն ծնկացած մեկ ուրիշը կարող էր լինել։ Օրինակ քո տղան գնելը։ Գնելը։ Գնելը կյանքում դրա մեջ չի լինի։ Ես էլ եմ միշտ մտածել, որ Վիլենը երբեք դրանով չի զբաղվի։ Բայց դա կապ չունի, որովհետև մենք միևնույն է նույն գործն ենք անում։ Ու մեր բոլորի նպատակը նույնն է՝ մաքրել դրանից այս հասարակությունը։ Ձեր ես մեր փոքր տան մեջ մեր համար տեղ չկա։ Մի հատ էլ ուրիշ նոր մարդ ես բերում։ Նենց չի մնալու աստեղ, մորքուր։ Նենց է, ես հեսա գնում եմ։ Ու ընդհանրապես հիմա դրա ժամանակն է։ Ասում եմ, Մանեն չկա։ Ես Մանե չեմ տեսել։ Ու քեզ Սոնա ջան, խնդրեցի, որ հետևես այդ աղջկան։ Հիմա մի փորձանք ա բերելու գլխներիս։ Ինչ փորձանք։ Կորելա չկա, կարող է հետը ինչ-որ վատ բան ա եղել։ Հա, վատ բան ա եղել։ Այդ նենց տիպը չի։ Բոլորից կտանի ծողը ցարավ հետ կբերի։ Իսկ կարաս մի խորհրդով օգնես։ Զանգենք ոստիկանություն։ Ոչ մի ոստիկանություն, ես ինչ բաներ։ Կարող է հիմա մի հատ էլ ոստիկանություն մեր տուն գա։ Բայց ինչ անենք։ Գնացեք փողոցները մանեկեք գտեք, իդեմ ինչ ուզում եք արեք։ Անհնար է, մենք դա չենք գտնի։ Մնացեք տանը դուրս չգաք։ Տիր։ Գտնաս Մանեին։ Հա, ախպերս, անպայման կգտնեմ։ Մինչև չգտնեմ տուն չեմ գա։ Պետք է զանգենք։ Սպասեք, ասում եմ, դուրս չգաք։ Արի։ Բայց ինձ թվում է իզուր ենք վախենում, տիր։ Արմ, ուզում ես բռնվենք։ Բայց ոնց պիտի բռնվենք ախր։ Ոստիկանները մեզ դեմքով չգիտեն, էլ չեմ ասում քեզ։ Լսի, իմ համար էլ ասենց որոշում կայացնելը դժվար։ Ու բացի դրանից, ես մի քանի օր առաջ ոստիկանությունում էի սպանության մեղադրանքով, չես հիշում։ Հա, բայց այդ թեման ջրվավ, չէ՞։ Արման, իրանք ոստիկան են։ Ինչքան դրանցից հեռու մնաս, այդքան լավ։ Լավ, մի քանի հատ QR էս կպցրել, էլի քեզ դեմքով ոչ մեկ չի ճանաչի։ Ինչ ես խոսում։ Արի զանգենք, էլի։ Լավ, ճիշտ ես ասում։ Թքած ամեն ինչի վրա Մանեից կարևոր բան չկա։ Հեն այն Մանեն, չի՞։ Հա։ Տիր, բարև։ Ուր էիր։ Ուր էիր։ Տիրան, բաց թող, ինչ ա եղել։ Ուր էիր, ինչ էիր անում։ Գործի էի։ Չես վախենում, հետս քայլում ես։ Վիտոքո նկողում հիմա ավելի վտանգավոր է, քան ստեղ։ Գնել եփ ես կպնելու գործին։ Հասկացա։ Մի խոսքով համարեմ, որ արդեն իմ հետ չես։ Բայց ով տենց բան ասեց։ Սիմ, դու են մարդ ես, ով շուտվանից իմ հետ աշխատում։ Դու արձերըն կարողանում ես մարդկանց ապրանք պատճառես։ Հիմա տենց դիլերներ չկան, հիմա ամեն ինչ անոնիմ է արվում, բայց են հին կլենտները դեռ կան։ Վիտո, հենց դրա համար էլ այսօր ուզում էի հանդիպեի հետդ։ Իմ հին կլենտները հիմնականում նույն տեղում են հավաքվում։ Ու են ակումբում։ Հիշեցի։ Իսկ այդ ակումբում իվենթ կա։ Իսկ իվենտներին ես միշտ գնում էի, որովհետև համապրանքը լավ էր ծախվում, ամեն նոր կլիենտներ էին գալիս։ Այսինքն գալու ես։ Դենց էլ գիտեի։ Ուզում եմ ասեմ, որ իմ տեղը ուրիշին կարաս ուղարկես ակումբ։ Ինչ անեմ։ Ասում եմ, մինչև իմ գալը ուրիշ մեկին ուղարկի ակումբ։ Կա տենց ջահել, լավ արդյունքներ ա ցույց տալիս, բայց դու ուտեղից բաժին չունես։ Բաժին պետք էլ չի։ Չես ինձ անհնար նվագել։ Դե ուրիշ տարբերակ չունենք էլ։ Ոնց ես ախր պատկերացնում, ոնց են ելույթ ունենալու, կամ դու ոնց ես երգելու։ Այ լավ էլի մայ։ Մեզ լսողների 90% ընդհանրապես երաժշտությունից բան չի հասկանում։ Այդ ինչ կապ ունի ավ։ Չնայած մի մասով ճիշտ ես ասում, երաժշտության հետ կապ չունեն այդ լսողները, բայց տոնանությանն է պետք, որ գոնե բասի դեմը թեկուզ հասկացով, բայց մեկը լինի կանգնած։ Այդ մեկը ճիշտ է ասում։ Եկեք նենց բան նվագենք, որտեղ Գագը քիչ անելիք կունենա։ Ի՞նչ։
Բա դու էիր համոզում, որ գա այդ ներս նվագի։ Հա, հիմա գնալու ես ասես, չէ, հա, սխալ էի մտածում, դու տաղանդավոր չես։ Ես ուղղակի ուզում եմ, որ ոչ բեմում խայտարակ լինենք մենք, ոչ էլ Գագը իրեն բաց գա։ Դու որ ես կլուբի պատը բեմ չես ասում։ Իրականում իմ համար հիմա ավելի կարևոր է Գագոյի հոգեվիճակը։ Ինքես վերջես լրիվ կորցրել է հավատը իր հանդեպ։ Ու չգիտենք, եթե մենք իրան տենց բան ասենք, կարող ավելի վատ տանի։ Մայ ջան, ստեղ այդ քո պրոֆեսորներից հաստատ չեն լինի ու նորմալ է էլի կնվագենք, կվերջացնենք։ Լավ, մա ես մի ելույթն է տակիս դուրս կգանք։ Սպասեք, Ռեն։ Ինչ։ Գագի քլարի։ Հա։ Այսօր օրն է։ Ինչ է կատարվում։ Հա։ Կնես մայ մոռացել է ասել։ Մեր մոտ այտենց փոքրիկ ավանդույթ կա, ամիսը մի օր այտենց փոքրիկ գումար ենք դնում հետագա մեծ նպատակներ իրականացնելու համար։ Հա, հենց այդ պրինցիպով էլ Գագի գիտարը առել ենք։ Ես փող չունեմ։ Ոչինչ խնդիր չկա, ես քեզ կտամ, հետո կտաս դուք։ Մայ, եթե ուզում ես, ես քո փոխանակ կդնեմ, դու հետո կտաս։ Չէ, ես ունեմ ապրես։ Դե սկսեք։ Խնդրեմ։ Հավ։ Հողերը։ Ուրեմն ես աշխատում եմ նրա համար, որ դուք ոչ մի բանի խնդիր չունենաք, որ ոչ մի բանի պակաս չունենաք։ Հասկանում եք։ Հա, բայց ես ուզում եմ աշխատել։ Հա, մանե, այդ շատ լավ է, ես էլ եմ ուզում աշխատեմ, բայց հիմա հարցը այդ չի։ Ոչ դու, ոչ էլ դու։ Ոչ մեկը չի աշխատելու, քանի ես կամ։ Դուք հիմա զբաղվելու եք ձեր դասերով։ Հա, բայց ես քեզ ինչով եմ խանգարում։ Մանե, ես քեզ չեմ հարցնում, ես քեզ ասում եմ։ Ես չեմ ուզում սովորեմ, ինձ այդ պետք չի։ Մանալ չեն քննարկում այս հարցը։ Խոսքս քո համար նշանակություն չունի։ Իսկ ինչ ես աշխատում։ Հեչ, սովորական գործ է։ Ինչ գործ։ Թռուցիկներ եմ բաժանում։ Ինչ թռուցիկ, Մանե։ Թռուցիկներ։ Մանե, դու երկու հատ հարազատ աղբեր ունես։ Մենք կթողնենք, որ դու թռուցիկներ բաժանես։ Ինչ թռուցիկներ ես բաժանելու։ Հեչ, հարյուրը տվել էին, որ մարդկանց բաժանեի, օծանելիքներ էին։ Հաստատ օծանելիքի թռուցիկ էր։ Հա, ինչի, ինչ որ ակցիա կար խանութում, դրա մասին էր։ Մանը վերջ մարանում ես այդ գործի մասին ու անցնում ես դասերիդ։ Լավ, հա, բայց մեր դասանից հետո էի քունել աշխատում, ինչ կա դրա մեջ։ Ոչ մի վատ բան չկա, ուղղակի դու հիմա պետք է կենտրոնանաս քո դասերի վրա, հասկացար ինձ։ Լավ։ Ապրես։ Արի գնացինք։ Ձեզ լավ նայեք, երեխեք, մեկ էլ ես ձեր աղբորը այդքան միջը գայնացրեք էլի։ Պակա։ Պակա։ Օրը նույնց վախեցա, որ ասես թռուցիկ, ես ասեցի կարող է։ Չէ, անհնար է։ Դե դու իհարկե շատ լավ է, որ անհնար է, բայց մի բաց առի, տենց աղջիկներն էլ են անում։ Լուրջ մտածում ես, որ հնարավոր է։ Դե այնքան մարդ կա լավ ընտանիքից երեխան, որ չես էլ պատկերացնի էլի։ Չէ, Արմին, քուրը փոքր է, ինքը հաստատ այս բանի մեջ չէր մտնի։ Դե հա, բան չասեցի։ Գնաս հասա եկա։ Զբաղված եմ, մի քիչ դրա համար չեմ զանգել։ Հա, ես էլ եմ նոր եկել։ Մոտդ ապրեմ, կա։ Քիչ ա մնացել։ Դե ավարտես արի մոտս։ Այսօր։ Հա։ Բայց ուշա։ Դե հիմա այսօրվա գործն էլ տենց հաստացվել։ Սպասում եմ, արի։ Լավ։ Գնացինք, արմ։ Լսի, ինչ է հետդ կատարվում։ Կարող ես սիրած ունես, համաչում ես ասես, արա։ Ինչ ես խոսում։ Դե բա ինչ որ տարօրինակ ես քեզ պահում։ Արմ, խնդրում եմ, ամալի նարվրես մի կեր։ Արի։ Լավ։ Так дим по амар. Чем хангаром?
Տիկին Լևոնյանը դեմ է։ Չգիտեմ անելու ենք թե չէ, բայց ես ինֆորմ եմ։ Ինչ ինֆո է։ Դե ակումբից։ Ինչ ակումբա։ Դե միշտ էլ ականջներից հասել է, որ դրանք այդ ակումբում ինչ-որ գործ են անում, բայց չեն կարողացել բռնացնել։ Ու հիմա ինչ-որ բան է փոխվել։ Դե այսօր այդ ակումբում միջոցառում կա, ու իրանք էլ նվագելու են։ Իրանց համար դա ամենալավ որն է, մենք էլ կարանք մի բան մտածենք։ Բայց ինչ է։ Այս հյուրերի ցանկն է, ովքեր որ ներկա են լինելու։ Սրանցից բացի ուրիշ մարդ մտնում է այդ ակումբ։ Այո։ Բայց երևի քիչ։ Այդ նշանակում է, որ թմրավաճառը կարող անդեղ լինի, եթե իհարկե լինի։ Դե հա։ Դե ուրեմն մենակ կգնաս, կնստես, եթե բացի մշտական այցելուներից ուրիշ մարդ հայտնվի, կհետևես դրան։ Ես։ Հա, դու չես ես ամեն ինչը մտածել։ Դե հա։ Դե ուրեմն անցի գործի։ Լսում։ Հավ, այդ մենակ դու կարես անես։ Չէ, ես այդ չեմ անի։ Այսինքն։ Այսինքն ես չեմ համաձայնել դրան։ Ես եկել եմ ստեղ գործի, որովհետև կարա այդ վատ բան անեի առանց դեմքս ցույց տալու։ Մտածում ես, եթե դեմքդ չի երևում, ուրեմն սուրբ ես։ Չէ, ապեր։ Դու մեզնից մեկն ես։ Չէ, ձեզանից մեկը չեմ։ Վախենալու բան չկա, զերծում։ Բայց ստեղ շատ է։ Դե լավ չի, քեզ փողեր չէ պետք։ Եթե գործը անես, դրանից 100 անգամ շատ կտա։ Ապրես։ Քեզ ընդեղ շատ մարդ չի տենալ։ Ասում ես պետք է գնաս ակումբում վաճառես։ Դե հա, ակումբում քեզ ոչ մեկ չի ճանաչում, դու հաճախորդների հետ չես շփվել։ Հա ոնց։ Գնում ես, ես տալիս ես բարմենին, ասում ես Տիվոյից է։ Ումից? Էդ իմ անունն է, նոգի տարրերի տեղերը փոխած, բարմենը կհասկանա, մնացածը քո գործը չի։ Այսինքն մտնում եմ, ապրանքը տալիս եմ բարմենին ու վերջ։ Հենց տենց անես միանգամից կիմանամ, որ դու ես։ Դայ, պետք է մտնես բար, որպես հաճախորդ, նստես, երաժշտություն լսես, ինչ-որ մի բան խմես, հետո հանգիստ մոտենաս բարին, ու նոր տաս։ Հա, բայց ես մի անգամ ու վերջ, էլ չեմ անել։ Արշկա։ Լսի, բա դու ինչի չես անում։ Այդ մեկը արդեն կգործի չի։ Լավ։ Մանե, մի հարց կարելի է։ Չէ։ Ինչի՞ ինձ չէիր ասել, որ ուզում ես աշխատես։ Համովա չէ, Այկո։ Հա, բայց Իրանի սարքած բուտորները ավելի համովա։ Էդ մի հա։ Մանե, հետդ եմ խոսում։ Իսկ ես չեմ ուզում խոսել։ Մանե, ես քո տշնամին չեմ, ես քո մեծ քույրն եմ։ Սոնա, դու ընդամենը տարիքով ես մեծ։ Ինչ։ Չես մտածում, չէ՞, որ կարելի է գնալ աշխատել։ Դե Տիրանը աշխատում է, լավ է, չէ՞։ Մենք էլ սենց կապրենք։ Էդ տենց չի։ Ես չեմ աշխատում, որովհետև գիտեմ, որ Տիրանին դա դուր չի գա։ Որից պաշտպաներ Տիրանը չէր ճղայլ անում։
Մանը ես ուղակի ուզում եմ, որ դու մեզ հարգես այդքան բան։ Կլինի գոնե մի անգամ չկրվեք, հենց Տիրանը տանը չկրվում եք, իսկ հենց Տիրանը գալուց մի անգամից խելոքանում եք։ Հայկո, սպասի, երեխուն էլ նեղացի։ Մեքենա չսարքեցին։ Ժամանակ չի լինում դրանով զբաղվելու։ Դենց էլ չսիրեցիր էլի մեքենա վարել։ Ես տաքսիով էլ տուն կգայի։ Բայց ինչի՞։ Գործս ավարտել եմ, հանձնարարությունները տղաներին տվել եմ ու դուրս եմ եկել։ Ինչ հանձնարարություն։ Դե կոնկրետ Վիլենի գործի հետ ոչ մի առնչություն չունի, բայց այսօր մեկին բռնելու ենք։ Որտեղից։ Այդ ակումբից։ Պարզա, էլի դուք ընկել եք մանր ձկների հետևից ակուլաներին թողած։ Քո ասած այդ մանր ձկներին ենք դժվարությամբ բռնում, ուր մնաց ակուլաներին։ Հետո դրանք մանր ձկներ չեն, դրանք իսկական պիրանյաներ են։ Ամենայն դեպս նա ով Վիլենին թմրամոլա դարձրել ու սպանել, դրան պետք է գտնել, հավաք։ Էլի անձնական դաշտ է ստանում Աննա։ Չէ, անձնական դաշտ չի, եթե դրանց բացահայտեցինք, մնացածին վերցնել շատ հեշտ է լինելու։ Չգիտեմ, աշխատում ենք։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ տուն հասցրեցիր, սուրճ խմելու ես, տենց չնայես դու ինձ։ Թեյ կխմես։ Հա, կխմեմ, մամ։ Գներ մեծ տղա, ես խաղ, ես խաղում։ Ես խաղերի դուք մեծերի համար ա, ես ոնց խաղուղ է զարգացնում։ Չնայեց լավը, գոնե տանն ես։ Դու հերդ լրիվ թարս եք, երբ դու ես տանը հերդ աշխատում ա, երբ դու դրսում ես հերդ տանն ա։ Բա ուր ա պապան։ Չգիտեմ, հիսա զանգեմ ճշտ։ Հակիմա։ Ավակ, ուր ես։ Գործի վրա եմ, ինչ կա։ Երբ ես գալու։ Չգիտեմ։ Ոնց որ միշտ։ Լավ, հետո կխոսանք։ Ինչ ասեց։ Գործի եմ։ Ինձ էլ գիտեի։ Չեք կարող մտնել, մուտքը վճարովի է, 8000 դրամ։ 8000? Yeah.
չեմ սիրում, մի լրիր այդպես, միթե չես տեսնում, չեմ սիրում էլ քեզ, չեմ սիրում էլ քեզ. Pasi. Anunat ինչ է? Խի։ Ինչի՞ համար։ Ասում եմ, anunat ինչ է։ Ինչի՞ համար ես այստեղ։